Մեզ դիմում են տարբեր խնդիրներով ակնկալելով մեր օգնությունը, եւ մեր զորության չափերում փորձում ենք իհարկե մարդկանց մշտապես օգնենք անհատական խորհրդատվությամբ, բայց բացի մեր առաջարկից, մենք մշտապես ունենք տիբեթյան բժշկության աննկարագրելի զորությունը, որը գալիս է դարերի խորքից, մեծն Բուդդաների զորության շնորհիվ։ Տիբեթյան բժշկության երևի թե ամենահայտնի միջոցներից մեկը իհարկե տիբեթյան ռադիոլան է, սրոլոմարկո, որը որ բարձրագույն լեռներում է աճում եւ արմատը այդ շատ տարբեր ժամանակաշրջաններում օգնում էր հատկապես բարձրացնելով իմունիտետը, օգնելով հենց դեպրեսիաներից, որոշակի ձևով լավացնելով եւ սրտի աշխատանքը, եւ թոքերի աշխատանքը եւ այդպես շարունակ։ Եւ մենք պատիվ ունենք ունենալու սրոլոմարպո մեր որպես հիմնական միջոցներից մեկը։ Այժմ, երբ սթրեսները ամենուր են, մարդիկ փնտրում են միջոցներ դրանց դիմակայելու։ Տիբեթական ռադիոլան հրաշալի միջոց է բուսական հիմքով, ինչի տրվել անհասկանալի եղանակների եւ մեթոդների, եթե կա նման հրաշագործ եղանակ։ Ռադիոլան օգնեց ինձ հաղթահարել վիրուսը ավելի արագ, քան նախորդ անգամները, եւ այն ինչ մնացորդային փոքր ցավեր եւ անհանգստություններ կար, օգնեց, որ այդ բոլորը վերանային։ Ինսուլտից հետո վերականգնման շրջանում բժշկի խորհրդով ստացա ռադիոլար, ինձ շատ օգնեց։ Վերականգնվեց հիշողությունը, ուշադրությունը։